Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուրեմն նայեք, խնդիրը ինչ է, այստեղ ումը տենում եք, ինքը անա ձեռներեց է, այսինքն ունի մի մեքենա կամ երկու մեքենա, մեծ մեծ կազմակերպություններ չենք մենք ստեղ։ Այսինքն մենք ստեղ մեքենան գնելուց մեկը սնես չի որ գումարը շատ ու վարկ դիմել ենք բանկին, գումար ենք վերցրել վարկով, գնել ենք մեքենա, հույս ունենալով է որ խոսքի օրինակ անունները նշում ենք որպես զուտ օրինակ, խոսքի վերցնենք ինչ որ մի կազմակերպություն, որը ներմուծում է անում ինքը Ռուսաստանից։ Խոսքը գնում է այսօր Ռուսաստան, Հայաստան բեռնափոխադրման մասին, խոսքը չի գնում Չինաստանից, Եվրոպայից, մեծ Բալթյան երկրներից։ Կոնկրետ մեր դիմումը վերաբերում է Ռուսաստան, Երևան բեռնափոխադրմանը։ Այսինքն մենք ունենք մեքենա, որը գնել ենք վարկով, ռասչոտ ենք արել այն բանով, հաշվ ենք առել, որ խոսքը ինչ որ մեր ներմուծողը պետք է բեռը տա մեզի, մենք այդ հաշվարկ անելով վարկը վեգալը առել ենք մեքենա։ Պետությունն էլ վարկերը վարկեր սաղ բարձրացրել է ու չի տա, այսօր մեր արանքում կա լոգիստ կազմակերպություն, որը բեռը վերցնում է պատվիրատուից, տալիս է ներմուծողին, այսինքն բեռնափոխադրողին, պերևոզչիկին, արանքում աշխատելով ինչ որ մի գումար, X չափի գումար։ Հիմա Ռուսաստանում կանգնած մեքենաների շարքում կա նաև վրացիներ, երրորդ երկրի փոխադրողներ, կոնկրետ չնշենք վրացի, երրորդ երկիր, ուզբեկ կլինի, տաջիկ կլինի, այն մարդը, որ բեռնափոխադրում է կատարում մեր երկիր։ Ինքը Հայաստանում ոչ մի տիպի ավել հարկ չի վճարում, քան մենք, այսինքն ինքը ավելի էժան հարկ է վճարում։ Դրանից ելնելով սկսում է շուկայում անհավասար պայքար։ Այսինքն վրացին վերցնենք ինչ-որ պայմանական X գումար, 2500 դոլար։ Մենք առաջարկում ենք բեռատուին 2500 դոլար, վրացին առաջարկում է 2300 դոլար, որովհետև ինքը Հայաստանում ինչ որ այն պարտավորվածությունը չունի պետության հանդեպ, հարկային, վարկային, դրա համար մենք առաջարկում ենք թող լինի հավասար պայման, թող կբերի վրացին, ուզբեկը, մենք անհատական խտրականություն չունենք ինչ-որ մեկի հետ կապված։ Թող լինի հավասար պայման, թող պատվիրատուն որոշի ումը բարձի, ոչ թե վրացին բարձի 2300 դոլար կամ ուզբեկով, այսօր պարզ էսի բիզնես է, շուկա է, բոլորն էլ ցանկանում են էժան բեռնափոխադրում, բայց թող լինի հավասար պայման։ Ես այսօր բերում եմ 2500 դոլարով, 2500 դոլարից պետք է մի հատ վերածեմ գումար, 2500 դոլար տարադրամով փոխեմ դրամի, որտեղ կուրսի տատանման մեջ ես մի հատ եմ տուժվում, պլյուս դրանից 10%-ը մուծում եմ պետությանը, մի հատ էլ մինուսը թե, պլյուս մեքենայի ամորտիզացիան, ուստի մի հատ էլ մի խնդիր կա։ Պետությունը մեզ ասում է ծախս ցույց տվեք Հայաստանում։ Եթե ես իմ բեռնափոխադրման կիլոմետրաժի մեջ Հայաստանում քշում եմ ընդամենը գրուպի, նու 500 կիլոմետր, 4000-ը քշում եմ Ռուսաստանում։ Իմ սալարկեն լսում եմ Ռուսաստանից։ Ոնց ես թե ծախս ցույց տամ։ Չեմ կարող ես թե ծախսը Ռուսաստանից վերած ցույց ասում է, ինձ հետ ինտերեսնի չէ քո, որտեվ չի անցնում, դա որպես չի անցնում։ Չենք հաշվում։ Հիմի խնդիրը ի՞նչն է, մենք պահանջում ենք մեր պարոն վարչապետին, խնդրում եմ ժամանակ մի հատ տրամադրել, մի հատ հասկանանք, այս ոլորտը կարգավորենք։ Մենք չենք ասում թող չբարձեն, բարձեն, այստեղ խնդիրը այդ չի։ Խնդիրն է, որ առաջնահերթությունը տան մեր հայ փոխադրողին։ Ներողություն, այդ լոգիստիկ կազմակերպությունները, որոնք կան, դուք ասացիք, որ իրենք են միջնորդում, որոշակի գումար են աշխատում, իրենք որ երկրի ներկայացուցիչ են։ Այսինքն մեր երկրի լոգիստիկ կազմակերպությունները ավելի շատ հնարավորություն են տալիս։ Այո, ավելի շատ հնարավորություն են տալիս, ոչ թե հնարավորություն, ստեղ մի քիչ sense դարա, բիզնեսը է թուն շուկա է։ Այսինքն, եթե մենք այսօր վերցնենք տաքսիով, պետք է գնանք մասի, մեկը տանում է 1200 դրամ, մեկը 1500, պարզակը գնանք 1200, ճիշտ է։ Նույն բանն է։ Հիմի եթե շուկան վերահսկենք, եթե կարողանանք մենք այլ երկրի ներմուծող կազմակերպության ասենք, եղբայր, գիտեն շիշկա, եթե դու բեռը պետքա բերես Հայաստան, դու պետքա վճարես X չափի գումար ավել, հարկ, որտեվ իմ երկրի պերևոզչիկը, փոխադրողը չի կարում քո հետ պայքարի, որտեվ իրա մոտ կա պարտավորվածություն հարկային, պետության հանդեպ վարկային, վարորդի աշխատավարձը ու սենց բաներ կա։ Հիմի ասում ենք, թող բան անեն, հավասար մետ հաշվարկենք, հասկանանք, մի հատ տանք այս հարցը լուծում տանք, որտեվ այսօր մենք նայել վարկը վեգալը մեքենան առել ենք, իմ նման հազար հատ մարդ կա ստե։ Հաշվարկ անելով, որ խոսքը օրինակ վերցնենք Պրոշյանի կամ Մխչյանի, ինչ որ մի զավոդի ցանկացած ներմուծող կազմակերպության, որ այս մարդը պետքա բերի այդ շիշը, այս գնով գինը տատանողական է։ Բայց այսօր պարզ է, որ դա չի լինում։ Իսկ այդ լոգիստիկ ընկերության ներկայացուցիչների հետ փորձել եք խոսել, իրենք ինչ են ներկայացնում որպես պարզաբանում իրենց գործողություններին։ Դե իրանք տարբեր բաներ են պարզաբանում, ես չեմ փորձել այդ հարցին պատասխանեմ, որովհետև մի քիչ դե թող իրանք պատասխանեն այդ հարցին, էլի։ Էլի։ Չգիտենք ովքեր են այդ կազմակերպությունները։ Դե իրանք էլ հանդես կգան հայտարարությունով։